Բարև ձեզ սիրելիներս, դուք հայկական ընտանիք ալիքի եթերում եք։ Այսօր կփորձենք իրար հետ պատրաստել հավի տոտիկների թթու։ Շատ համեղ է ստացվում, անպայման փորձեք։ Հիմա ինչպես պատրաստել եւ ինչ է հարկավոր, կտեսնենք քիչ հետո։ Չենք մոռանում բաժանորդագրվել ալիքին, դնել լայքեր, գրել կոմենտարիաներ։ Գնացինք տեսնենք պատրաստման եղանակը։ Հիմա ինչ է հարկավոր մեր հավի տոտիկները թթու դնելու համար։ Մաքրելուց հետո արդեն 2-3 ջուր փոխել ենք սառը ջրի մեջ, որպեսզի արյունը դուրս տա, արդեն ջուրը մաքուր է, պարզ է, այլ հարկավոր չէ արդեն, պետք է պատրաստենք։ Հիմա լցնում ենք կացայի մեջ և եփում ենք աղով, շատ չենք եփում, որպեսզի ինքը չքրքրվի։ Տեղափոխում ենք կացայի մեջ։ Եվ դնում եմ գազօջախի։ Ահա դնում ենք գազօջախին, մինչև պատրաստ լինի։ Փակում ենք թափով և վերջ, հիմա թողնում ենք մինչև եփի։ Հենց սկսում է արդեն եռալ, փրփուրը դուրս է տալիս։ Անպայման հավաքում ենք։ Անպայման հենց սկսում է եռալ, ստուգեք, քանի որ ինքը այդքան մսոտ չի, արագ եփում է, որպեսզի իրարից չքանդվի և տեսքը պահպանվի։ Ահա, սա արվում է նրա համար, որպեսզի տոտիկները չկարմրեն տաք ջրից հետո, սառը ջուրը միանգամից հետաբերում։ Մեկ ձեռքով անհարմար է, ես որ նկարող օգնական չունեմ։ Հիմա բոլորը տեղավորեմ սառը ջրի մեջ և ասեմ հետո ինչ է հարկավոր անել։ Ահա արդեն ևս մեկ ջուր փոխեցի, սառը ջուր եմ լցրել, հիմա ավելացնում ենք հերթականությամբ։ Աղ ենք ավելացնում ըստ համի ջրի համը, անպայման կփորձեք։ Ավելացնում ենք սխտոր, իմ մոտ մոտավոր 3-4 ատամիկ է, ավելացնում ենք դափնու տերև, հատիկ պղպեղ ենք ավելացնում, և ավելացնում ենք խնձորի քացախ, 3-4 ճաշի գդալ։ Հիմա ավելացնեմ, ինձ հարմար չէ մեկ ձեռքով։ Եվ վերջիմը զգուշությամբ խառնում ենք։ Եվ վերջ պատրաստ է մեր հավի տոտիկի թթուները։ Հիմա այսպես բերանը կիսափակ արած, քանի որ դեռ տաք է, ինքը չենք կարա դնենք սառնարանը, թողնում ենք բերանը կիսափակ արած, որպեսզի սառի։ Սառելուց հետո տեղափոխում ենք այն ամանի մեջ, որով որ պահելու ենք, և ուղարկում ենք սառնարան։ Այսօր այսքանը սիրելիներս, չենք մոռանում բաժանորդագրվել ալիքին, դնել լայքեր, գրել կոմենտարիաներ։ Չենք մոռանում նաև տարածել հոլովակները սոցցանցերում։ Այսօր այսքանը, միշտ նոր հանդիպում, հաջողություն։